Շնորհակալություն շատ հետաքրքիր քննարկումների համար ու բովանդակային, հատկապես տիկին Խամոյանի կողմից հնչեցված վերջին դիտարկումները պետական սեփականության, պետական մասնաբաժնի մասին։ Տիկին Խամոյան, երբ որ որևէ ձեռնարկությունում որևէ բաժնեմաս անցնում է պետությանը, շահութահարկը այդ մասի էլի անցնում է պետությանը, շահույթահարկը չէ, շահույթը այդ հատվածի, այսինքն շահաբաժինը էլի անցնում է պետությանը։ Հիմա որ ԶՊՄԿ-ի, այն ԶՊՄԿ-ի, որը ձեր ղեկավարի իշխանության օրոք վաճառվել է մասնավորին, չգիտեմ ինչ գումարով, ռելևանտ թե չէ, եւ մի ինչ որ շահութահարկ է վճարել այդ ձեռնարկությունը, անգամներով ավելի քիչ, քան հիմա է վճարում։ Ի հավելումն դրան, այն մասը, որը այսօր պետական սեփականություն է, այդ մասի ոչ միայն շահութահարկ, այլև շահույթն է գալիս պետականության, այսինքն ԶՊՄԿ-ի 23%-ի շահույթը բուն, ի հավելումն շահութահարկի գալիս է պետությանը։ Բա բնականաբար այդ գործընթացին հետևելու համար պետության կողմից այնտեղ պետք է մեկը նշանակված լինի, հետևի այդ պրոցեսին։ Նույնը Ամուլսարում 15% է կարծեմ, թե նույնը մյուսում, նույնը մյուսում։ Ինչ եք առաջարկում։ Տանք մասնավորներին, բաժանենք մասնավորներին կոպեկներով, մնանք շահութա ռազմավարական բանում, ձեռնարկությունը, մնանք միայն շահութահարկի հույսին, այլ չգիտենք ոնց են այնտեղ գրում, ոնց չեն գրում, ինչ են անում, ում են տալիս։ Սա ուղղակի որպես տենց թեթև։ Բայց եկեք վերադառնանք այսօր առավոտյան իմ կողմից հնչեցված հարցին։ Ես եւս մեկ անգամ համոզվեցի, որ շատ ճիշտ եմ ձևակերպել այս խորհրդարանի հիմնական, եթե ոչ միակ հարցը, եւ այն է. Ռուսաստանից ինչ աստիճան անկախ արտաքին քաղաքականություն կարող է վարել Հայաստանը։ Այս հարցի շուրջ էին էլի գնում քննարկումները, եւ ես հիմա կբացատրեմ, թե ինչու։ Պարոն Կարապետյանը այս ամբիոնից եկավ, ասեց, որ Ադանան մեր հայրենիքն է։ Ну, օքեյ, կարող ենք տարբեր կարծիքներ ասել, բայց պետք է հասկանալ չափանիշը, որ չափանիշով Ադանան գիտեք որտեղ է գտնվում մոտավորապես, ով գիտի։ Կիլիկիայում, Կիլիկիայում, Մեծ Հայքից դուրս, Կիլիկիայում, որտեղ ժամանակին եղել է հայկական պետականություն, հետո կործանվել է այդ հայկական պետականությունը, հետո երկար ժամանակ ապրել են հայեր, որ չափանիշով ենք մենք սահմանում մեր հայրենիքը, որ չափանիշով։ Կարող լինի, օրինակ, բոլոր այն տարածքները, որտեղ երբևիցե եղել է հայկական պետականություն։ Օրինակ, բոլորը, ասեք։ Հա, ուզում եք ասեք, հա։ Հա, շատ լավ։ Ասում է այն բանը, ոնց էր ԱՄՆ-ում, ասում է փաստաբանի հուշմամբ ես կօգտվեմ 5-րդ սահմանության 5-րդ ուղումից եւ կպահպանեմ լռություն։ Այ այդ պասը լավ է, պարոն Վարդավան, իզուր չէ, այդ 40 միլիոն դրամը, իսկապես։ Okay։ Չէ, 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 անկեղծորեն, ես միայն ուրախ եմ, ես միայն ուրախ եմ։ Տարբերակ 2, բոլոր այն տարածքները, որտեղ երբևէ կոմպակտ ապրել են, կոմպակտ ապրել են հայեր, թեև հայկական պետություն միգուցե այնտեղ չէ, օրինակ, ասենք Սեբաստիայում։ Այսինքն Մեծ Հայքից այն կողմ, ասենք Փոքր Հայքում, որը անկախ պետականություն չի ունեցել, եղել է Բյուզանդիայի կազմում, այլ պետությունների կազմում, կոմպակտ էլի խմբերով, այսինքն մեծ համայնքներով ունեցել հայկական բնակչություն, այդ կարա լինի։ Ոչ չափանիշն, օրինակ, իմ պապերը եկել են Խոյից, իմ պապերը։ Հիմա դուք ինչ-որ բարեկամական խմբերում, չէ, կլինեք, ենթադրում եմ, հաշվի առնելով թե ինչքան շատ եք խոսում հայ-իրանական բարեկամության մասին, որը շատ լավ է, մենք էլ ենք դրա մասին խոսում, ենթադրում եմ, այդ բարեկամական խմբում էլ կլինեք։ Ասենք կգնաք հանդիպման, օրինակ Իրան, իրանք կգան այստեղ հանդիպման, դեսպանի հետ հանդիպմանուն, ու վեր կանաք, ասեք, գիտեք ինչ, Խոյը մեր հայրենիքն է, կասեք։ Հա, ես դա շատ լավ գիտեմ։ Հա, ես շատ լավ գիտեմ, որ պարզ։ Հա, ինձ մի ասեք։ Իրանի դեսպանին դա կասեք։ Ինձ, չէ, չէ, ինձ, ես դա գիտեմ։ Իրանի դեսպանին դա կասեք, որ Պարսկահայք նահանգն է Մեծ Հայքի։ Ես դա գիտեմ։ Պարս, այո, Ուրմիա ես մի հապը Պարսկահայք, ահա։ Գիտեմ, գիտեմ, վայ, պարոն Կարապետյան, դե լավ, դե այդ պարոն Կարապետյան, մենք ես այդ ճանապարհը մտով եմ անցել, եւ մենք ես գիտեմ դա, ես դա շատ լավ գիտեմ։ Ես Չէ, չէ, պարոն Կարապետյան։ Պարոն Եղոյան, խնդրում եմ, ունեցեք ձեր ելույթը Մեծ Հայքի սահմանները առանց օգնության, շատ քիչ սխալներով, միլիմետրերի տարբերությամբ կարող եմ այս թղթի վրա գծել, դա չի հարցը։ Ես դա դրա մասին չի խոսքը։ Մենք աշխարհագրության դասի չենք այստեղ։ Մենք քաղաքական գործունեությամբ ենք զբաղվում։ Ասում գնացել եք Իրանի դեսպանի հետ հանդիպման։ Իրանի լավ, հեշտացնեմ հարցը։ Վրաստանից պատվիրակություն ա եկել ձեզ հետ հանդիպման։ Դուք էլ դե Վրաստանից էլ էիք, չէ՞, շատ խոսում։ Վրաստանից էիք շատ խոսում։ Եկել են, դե գիտեք, չէ՞, որ Լոռին եւ Տաշիրը բավական տևական ժամանակ եղել է վրացական թագավորության մաս։ Հա, չէ, դե սենց չի լինի, չէ, դե սենց չի լինի։ Սենց չի լինի, Լոռին, այո, կար մի ժամանակ, երբ, հա, չէ, չէ, սա կարաք վերցնեք, վերցնեք, հենա, պարոն Ղա, սա կվերցնեք, կտարածեք։ Հա? Հա? Ասում եմ ինչի, որովհետև երբ որ գա Վրաստանից պատգամավոր եւ ասի Տաշիրը իմ հայրենիքն է, որովհետև էս ինչ թվականին եղել է, մի վայրկյան, եղել է վրացական թագավորության մաս, այսինքն այնտեղ Վրաստանի թագավորն է նշանակել, օրինակ, մարզի ղեկավար, եւ ինչ է գլուխներդ բռնում, ասեք, էս ինչ բան է, էլի չէ, լավ հասկացանք։ Բա պարզ բան եմ ասում, բանը հասկացանք։ Իվանե Զաքարե Զաքարյանները ո՞ր թագուհու մոտ էին ծառայության։ Թամար։ Ո՞ր թագուհ, Թամար թագուհի, ու Թամար թագուհին ո՞ր պետության թագուհին էր։ Հիմա հո չենք դնելու, պարսկայքի տեղը գիտեք, Թամար թագուհու տեղը չգիտեք, լավ հասկացանք։ Իմ ասածը այդ չի է, որ դուք ստեղ հիմա գնաք ու տենց էլ հիմա կանեք, կասեք Եղոյանը եկավ ասում է բանը Լոռին վրացական է, բան, ոչ, Լոռին հայկական է։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանի Հանրապետության մեջ է։ Ոչ մեկ, ոչ մոնղոլները, ոչ արաբները, ոչ պարսիկները, ոչ վրացիները իրավունք չունեն երբևիցե գան, ասեն Լոռին մեր հայրենիքն է, որտեվ ժամանակից դե մի, չգիտեմ, պարսկական զորագունդ է անցել, մի արաբական զորագունդ է անցել։ Ներողություն, էլի, պարոն Եղոյան, մի վայրկյան, էլի, հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռությունը ապահովել, մեզ էլ հաճելի չեն ձեր ելույթների մեծ մասը։ Պարոն Եղոյան, շարունակեք։ Դուք էս աժիոտաժը զգացիք, բայց ես թվում է, որ գնաք Թուրքիային, ասեք Ադանան մեր հայրենիքն է։ Այդ բա իրանք ինչ պիտի, եթե ցույց էլ չտան, ինչ պիտի մտածեն, ինչ պիտի անեն, ինչ պիտի մտածեն։ Եւ երկրորդ, այսինքն ձեզ թվում է մենակ մենք ունենք պատմություն, մենակ մենք ունենք պատմական պետություններ, այդ մյուս ազգերը չեն ունեցել պատմական պետություններ։ Այն ժամանակ, երբ որ մենք չունեինք անկախ պետականություն, այս տարածքում կար մի պետականություն, արաբական խալիֆայություն եղել է ստեղ, թե չի եղել։ Այսինքն հիմա ինչ, արաբական որևէ պետության ներկայացուցիչ կարա գա ասի, եսի մեր Արմինա փոխարքայությունն է, կարա տես բան լինի, կան պատմաբաններ ձեր մեջ, ոնց հասկացա, այդքան էլ շատ չեն։ Չէ, ամենալավը չեմ, բայց դա դպրոցական ծրագիրն է։ Երբ որ բաժանվեց Հայաստանը Իրանի եւ Բյուզանդական, ու Հռոմեական կայսրության, հետո երկրորդից Բյուզանդական կայսրության, երկուսն էլ չկան, բայց Իրանը հո կա։ Հիմա ոնց որ Իրան պարսիկները, իրանցիները գան, ասեն դե բանի այն պայմանագրով 387 թվականի Հայաստանի առաջի բաժանման, հետո էլ Հայաստանի երկրորդ բաժանման, սա մեր պատմական հայրենիքն է, բանան դա տ տ տ տ տ տ։ Վարդան Մամիկոնյանից հետո սենց բանով կրոնի ազատությամբ դուք ունեցեք ձեր ազատ կրոնը եւ այլ եւ այլ եւ այլ մեր գերիշխանության Միութենական պետությամբ։ Հա? Միութենական, չէ, հա, ինչ որ, հա, օքեյ։ Հա, լավ ասեցիք։ Լավ ասեցիք, կան այդ ասողների դեպ։ Միութենական պետությունից խոսացինք, կան, այո, Ռուսաստանից, չէ՞ մենք խոսեցինք։ Կան, այնտեղ էլ կան պետություններ, ուժեր, որ ասում են, հա, մեր կայսրությունն էլ չի փլվել, ով ասել, որ փլվել է, ձևափոխվել է։ Այս բոլորը մեր մեծ պետության անդամ եք։ Այնպես որ եկեք բովանդակային խոսակցություն ենք հիմա մենք սկսում, չէ, լուրջ, ամենայն լրջությամբ։ Որն է մեր հայրենիքի սահմանները։ Մենք ասում ենք, մեր հայրենիքի սահմանը մեր պետության սահմանն է։ Դուք հասաք Ադանա։ Ես չգիտեմ հələ բանն, Զմյուռնիա կհասնեք, թե չեք հասնի, այնտեղ էլ հույների հետ ենք պրոբլեմ կտանք, եթե Զմյուռնիա հասաք։ Ասենք հույների հետ մենակ պրոբլեմ չտաք։ Այդ մեկը չանեք, խնդրում եմ։ Ժորժ ջան, ես ինչի մասին, ինչի համար եմ այս ամեն ինչը ասում։ Հասկանանք, որ սա բան չի, էլի, սա արդեն Facebook-յան լայվ չի։ Ամբողջ աշխարհն է նայում այս ամբիոնին։ Տիկին Խամոյանը գալիս ասում է, ես չգիտեմ, որ ճշմարտություն ասելը կարա բերի էսկալացիա։ Ոչ չգիտեք, Տիկին Խամոյան։ Հələ մի հատ ձեր հեռախոսը վերցրեք, զանգեք ձեր ծանոթներին ու իրանց մասին ասեք, այն ինչ մտածում եք։ Հա, կամ ձեզ, Տիկին Խամոյան, զանգեն մարդիկ ուղղակի, ձեր ընկերները ընդ որում։ կամ գործընկերները եւ ասեն այն ինչ ձեր մասին իրանք իրականում մտածում են ճշմարտացիորեն։ Պատերազմ կսկսի ձեր մեջ։ Պատկերացնում եք հիմա այս դահլիճում բոլորս բոլորի մասին ասենք այն ինչ մտածում ենք։ Դրա համար մենք հո բան չենք։ Դրա համար, պարոն, դրա համար բարեկրթություն, որ ոչ ամեն ինչ են ասում։ Տիկին Վարդանյան, այլ ասում են այն, ինչը անհրաժեշտ է ասել, ինչը պետք է ասել, ինչը ուղղված է մի որևէ խնդրի լուծման, ոչ թե անիմաստ էսկալացիայի հրահրման։ Դրա համար էլ գոյություն ունի մարդկության կողմից ստեղծված բարեկրթություն, հասկացություն, քաղաքավարություն։ Ավարտեք, պարոն Եղոյան։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։